Zıplamıyor. 10-ից ավելի անկյուններ, ֆուտբոլ, ռոբոտաշինություն, կավագործություն, մուլտհերոսներ, ակվագրիմ, շոկոլադի պատրաստում, ինտերակտիվ համերգ, խաղային զոնաներ, կտավով նկարչություն։ Այս բոլորը մանուկների համար անվճար։ Երեխաների պաշտպանության օրը Դալմայում կատարյալ տոն էր բոլոր տարիքի երեխաների համար։ Մանուկների ծիծաղը Դալմայում լսվում էր 3 օր։ Փոքրիկներն իրենց ուժերը փորձում էին տարբեր մրցույթներում, իսկ մուլտհերոսներն ապահովում էին երեխաների հեքիաթային տրամադրությունը։ Ես կապույտ նապաստակն եմ, իսկ ես նարնջագույն աղվեսը։ Երկու պարով է սկսվել մայիսի 30-ից հունիսի 1-ի մեծ փառատոնը։ Բեմում փոքրիկ աստղերն էին։ Գարիկ Պապոյանի կիթառի հումորային ու հետաքրքիր հնչյունները ոչ միայն փոքրերին, այլև մեծերին էին հավաքել։ Մանկական ժամանցին զուգահեռ ծնողները բաց չեն թողել առիթը խանութներ վազելու, Դալմայի մանկական տեսականու զեղչերից օգտվելու և մասնակցելու հարյուրավոր մրցանակների խաղարկությանը։ Զարուհի Սահակյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։